Հարգելի գործընկերներ, ձայնը տրվում է սահմանագծման և սահմանազատման հիմնախնդիրների մասին հայտարարության նախագծի հիմնական զեկուցող Սեյրան Օհանյանին, պարոն Օհանյան, մինչև 3 րոպե ժամանակ։ Սիրելի հայրենակիցներ, թուրք-ադրբեջանական ագրեսիան և Արցախի տարածքների բռնազավթումը, Ադրբեջանի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքներ ներխուժումը, փաստացի միակողմանի սահմանագծման և սահմանազատման գործողությունները, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության կորստի և Արցախի իր իսկ պատմական տարածքում միջազգային իրավունքով ինքնորոշմանը և գոյությանը լուրջ սպառնալիք են։ Եվ ակնհայտ է, որ ինչպես պատերազմից հետո իշխանությունը ունենալով պետական ամբողջ գործիքակազմը գնահատական տալու ստեղծված իրավիճակին և իր իսկ թիմի գործունեությանը, այսօր էլ չի անդրադառնում այսքան կարևոր և զգայուն սահմանագծում և սահմանազատում հիմնախնդիրներին, ամեն կերպ ամեն ինչ անելով, որպեսզի փակ քննարկում կազմակերպվի և փակ քննարկման ընթացքում ներկայացված խմբագրված հայտարարության տարբերակին, որևից է նոր առաջարկություն չտալով, դեմ քվեարկեց։ Փաստ է, որ հենց այս զգայուն հարցը պետք է բաց քննարկվի և իշխանությունը խուսափում է հրապարակային դարձնել այն, ինչ տեղի է ունենում ժողովրդի թիկունքում և այնի ժողովրդին հաշվետու լինելու խոստման, կրկնում եմ, հաշվետու լինելու խոստման և հակառակը, ինչ ուզում այն էլ բանակցում ենք, պարտություն և կապիտուլյացիոն հայտարարություն, պատերազմը կանգնեցնելուց հետո զորքի բանավոր հետ քաշում, ռազմավարական բարձունքների, ճանապարհների հանձման և մաքսակետերի տեղադրման շարունակական տրամաբանության մեջ է։ Այսինքն պայմանավորվածությունների մասին իմանում ենք կատարված փաստերից հետո։ Եվ նորություն չէ, որ պարտությունից հետո հաղթանակած կողմը պարտված կողմի թե անձերի և թե իշխանության վրա արտաքին ճնշումները սաստկացնում է։ Այնինչ մենք այսօր տեսնում ենք թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից և այնինչ մոտ օրերս մենք տեսանք Ալիևի կողմից Զանգեզուրի Միջանցքի հետ կապված հարցադրմանը։ Հենց այստեղ է, որ խորհրդարանական կառավարման առավելությունները մենք պետք է օգտագործենք, որ ժողովրդի ազգային պետական շահերին հակառակ և ճնշումներ և պայմանավորվածություններ չլինեն և իշխանությունը ինքը պետք է ընդդիմադիր ուժերի գործիքակազմին դիմի նման երևույթները կանխարգելելու համար և այո գործադիրը պետք է հաշվետու լինի այստեղ խորհրդարանում։ Հանձնաժողովում հայտարարությունը դիտվեց որպես անվստահության կառավարությանը։ Ազգային ժողովը ինքը պետք է իջեցնի իր պատվերը գործադիրին, բայց ազգային ժողովը հատկապես ընդդիմությունը տեղյակ չի լինում շատ-շատ հարցերից, հատկապես նաև անվտանգության խորհրդի նիստերից, որոնք ինքնուրույն ձեր թիմով եք միայն կազմակերպում, գրավոր և ավելի վատ բանավոր համաձայնությունները շարունակվում են, և այստեղ նորից դուք պնդում եք, որ մի խանգարեք, ինչ ուզում բանակցում ենք, կասկածները հանրության մոտ խորանում են, և այս արդեն իսկականից բերում է անվստահության։ Ինչ ենք մենք պահանջում հայտարարության, ըստեյության, ավարտում եմ, ըստեյության գնահատական թուրք-ադրբեջանական ագրեսիային, երկրորդը պահանջում բոլոր պայմանավորվածությունները կատարել Հայաստանում գործող օրենսդրական ընթացակարգերի համաձայն, սահմանազատման և սահմանագծման հարցում չկատարեր քայլեր, որոնք կվնասեն Արցախին, և նաև պետության անվտանգության ազգային և միջազգային երաշխիքների ամրապնդման նպատակով բանակը արագ վերականգնել, սահմանները ամրապնդել և բարելավել, հստակեցնել, կատարելագործել ռազմավարական գործընկերների հետ մեր հարաբերությունները։ Եվ ահա այս ամենը մենք տեսնում ենք, և հայտարարությունը մեր շահերի մասին է։ Պարոն Օհանյան, խնդրում եմ ավարտեք։ Բարվող բանակցային ոչ հայտնի տրամաբանության շրջանակներում։ Շնորհակալություն։ Ձայնը